Արդեն մամ չես պատկերացնի։ Տունը սարքել են ցիրկ, մեզ էլ ստիպում են, որ կապիկություն անենք։ Յակոլա։ Ինչ թե չորացած բիզուն չեն կարողանում ասեմ, որ մեր տասպասուին ու այգեպանը ծառայողական սիրապետում են ու ուզում են նշանվել։ Վախենում են բիզուսի կամի չդիմանը տրուպ տանք։ Չեմ հավատում։ Լավ էլի մամա, ինչ կա չհավատալու, ես ու քեզ չեմ խաբելու։ Չորացած բիզու պահով կարող աներեի, բայց նշանդրեքի պահով բացառող։ Հեսա ես քեզ կասեմ տրուպ տալը որնա։